Էրդողանը ստացավ արդեն սրտի երրորդ կաթվածը։ Սա եղավ այն բանից հետո, երբ նրան հասան տեղեկություններ, որ Նախիջևանում ձախողել են։ Ռուսները մտադրված են մինչև վերջ գնալուն, բայց կար ԱՄՆ-ի հետ ուրիշ պայմանավորվածություն։ Քանի դեռ տարածաշրջանը դեռ տաք է, իսկ Թուրքիայի և Ադրբեջանի ձեռքում կան ահաբեկչական մեծ խմբավորումներ, կարելի է պատժել և Իրանին, և Ռուսաստանին։ Այս ծրագիրն է ներկայացրել և դրել Թուրքիայի դիմաց ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ի և Ռուսաստանի հարաբերությունները գնալով լարվում են, և սա սառը պատերազմ է, որը կարող է հանգեցնել արդեն մեծ աղետալի պատերազմի, որը ոչ թե լինելու է Ռուսաստանի և ԱՄՆ-ի միջև, այլ լինելու է փոքր երկրների միջև, որին կխառնվի Ռուսաստանը և կխառնվի ԱՄՆ-ն ու կսկսվի երրորդ համաշխարհային պատերազմը։ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին սպասարկելու է ԱՄՆ-ի շահերը ընդդեմ Իրանի, իսկ Իրանը, ինչպես գիտենք, լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, և ռուսներն են միջամտելու այդ պատերազմին ու արդեն կստացվի ռուս-ամերիկյան պատերազմը։ ԱՄՆ-ում Հայաստանին տեսնում են որպես Ռուսաստանի դաշնակից կամ ընդհանրապես տեսնում են որպես Ռուսաստանի փոքրիկ ձեռք։ Դրա համար է ոչ մի բան հայերիոտին մինչև այսօր չեն արել։ Ցեղասպանությունը խոստում են տալիս, որ կճանաչեն այնտեղի հայերի ընտրական ձայնը քաշելու համար, բայց չեն անում։ Ղարաբաղի հարցն են հիմա էլ առաջ քաշել, բայց դժվար թե դա էլ իրականություն դառնա։ ԱՄՆ-ն Ռուսաստանին տեսնում է իր թշնամի, իսկ Հայաստանին իր թշնամուն աջակցող պետություն։ Գործընկեր երկիր Հայաստանին ԱՄՆ-ն չի տեսնում։ Դրա համար է Հայաստանը թող հույս չունենա, որ կարող է ԱՄՆ-ից կամ Եվրոպայից որևէ աջակցություն ստանալ, այն էլ հիմա։ Հիմա Հայաստանը միայնակ է, և Ռուսաստանն է որոշում հետագա Հայաստանի ճակատագիրը։ Եվրոպական որևէ երկիր, այդ թվում նաև Ֆրանսիան, չի խառնվում, ԱՄՆ-ն չի խառնվում, Միսկի խումբը լռում է իր ողջ կազմով, և կա Ռուսաստան, որը ստանձնել է ամբողջ բեռը իր ուսերին ու ոնց թելադրում, դա էլ իրականացվում է երկու կողմերի միջև։ Դե Ադրբեջանին ձեռնտու է կատարել Ռուսաստանի առաջարկած քայլերը, և կարևորը, որ ինքը կստանա Ղարաբաղի 7 շրջանները Շուշին հետ միասին, և կտոնի իր հաղթանակը, իսկ Հայաստանի համար տարբեր կողմերից հարվածներ մեջքից, ձախողած արտաքին քաղաքականություն, ավերված ներքին հանդարտություն, Հայաստանը երբևէ այսպիսի վատ ժամանակաշրջան երևի չի ապրել։ Երբ կհայտնվեր այսքան անօգնական վիճակում, անգամ հայը հային չի ցանկանում օգնել։ Օտար երկրներում ապրող միլիարդատերեր կան, բայց չեն ցանկանում օգնել պատերազմի ընթացքում վիրավորում ստացած թև ու ոտ կորցրած տղաներին պրոթեզավորման հարցում, որը մեծ գումարների հետ է կապված։ Իսկապես սա խոսում է պետության կործանման մասին։ Իհարկե իշխանությունները պետք է հոգան տղաների խնդիրները, բայց կարելի է առաջ գցել որոշների պրոթեզավորման հարցը անձնական օգնություն ցուցաբերելով։ Օտար երկրներում ապրող հայերը ավելի շատ իրենց ծառայություններն են մատուցում հենց այդ երկրին, որտեղ ապրում են, քան Հայաստանին, և Ռուսաստանի Դաշնությունում հայկական դեսպանատան մոտ իրականացված այդ բողոքի ակցիան ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, դա ի աջակցություն Ալիևի էր։ Պատերազմի ընթացքում ադրբեջանցիների իրականացրած ոչրագործության դեմ Ռուսաստանի հայերը որևէ բան չարեցին, իսկ ԱՄՆ-ի հայերը ամեն օր փողոց էին դուրս գալիս, իրենց ձայնն էին բարձրացնում, թողել էին ամեն ինչ, հայրենիքն էին պաշտպանում, իսկ Ռուսաստանի հայերը ոչ մի բան չեն արել։ Խոսքը այն հայերի մասին է, ովքեր այսօր դուրս են եկել, միտինգ էին անում, ի աջակցություն Ալիևի և Փաշինյանի թուրք դավաճան էին վանկարկում։ Այդքան ակտիվ մարդիկ էին, թող գային Ղարաբաղում պատերազմ էր ընթանում, ակտիվորեն մասնակցեին ռազմական գործողություններին։ Ընդհանուր առմամբ դա իրականացնելով նաև Ռուսաստանի հայերի անունն են վարկաբեկում, և Ռուսաստանի հայերի միության նախագահը պետք է փոխվի, որովհետև Ռուսաստանի հայերի կամքը չի արտահայտում, նա խոսում է իր անձնական շահերից ելնելով, այլ ոչ թե Ռուսաստանի հայերի անունից։ Եթե Ռուսաստանի հայերը կարողանան այնպես անել, որ փոխվի հայերի միության նախագահը, և հստակ իրենց կարծիքը արտահայտեն այնպես, որ դա լինի այնտեղի հայերի մեծամասնության կարծիքը, դա կլինի ուրիշ բան։ Սրանք են մարդիկ են, ովքեր աջակցում են Ալիևին։ Հայաստանի ներսում իրար միս են ուտում, Հայաստանից դուրս իրար միս են ուտում, բա Ադրբեջանը ոնց չհաղթեր։ Ադրբեջանին հաղթելու համար գրեթե ոչինչ առավել պետք չէր, քան հայի բաժանված տեսակը, հայի դավաճան տեսակը։ Դրանից հզոր զենք Ադրբեջանի ձեռքում չի եղել, և այսօր խնդիրը դրված արդեն Նախիջևանի հարցը, որ դա դառնում է գլոբալ թեմա, դա դառնում
դառնում է նոր պատերազմի տեղանք։ Նախիջևանում Ադրբեջանը եւ Թուրքիան այնքան ԱԲԿ-իշներ են բերել տեղակայել, որ դա դարձել է ԱԲԿ-ական խմբավորման միջազգային կենտրոն։ Ռումբեշ Նախիջևանի գլխին։ Պարզվում է մի բան, որ Ադրբեջանը Նախիջևանում տեղակայել է մեծ քանակությամբ ԱԲԿ-ական խմբավորման ճամբարներ, եւ սրանք հայտնվել են մի շարք հզոր գերտերությունների ուշադրության տակ, եւ որոշ երկրներ տիրապետում են կոնկրետ ինֆորմացիայի, եւ Ադրբեջանի հետ պետք է զրույց ունենան, որից հետո, եթե Ադրբեջանը այդ ԱԲԿ-ական խմբավորումներին այդտեղից չտեղափոխի կամ դրա վերջը չտա, տվյալ երկրը ները իրենց օդատիեզարական ուժերը օգտագործելու են Նախիջևանին հարվածելու եւ այդ ԱԲԿ-ական խմբավորման ճամբարները վերացնելու նպատակով։ Երկրների անունները կոնկրետ չի հիշատակվում, բայց ոչ Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ դրանով է զբաղված տարածաշրջանում, դա փաստ է, եւ Ռուսաստանի Դաշնությունը մեկ անգամ եւս ասել է, որ Ադրբեջանում կան այսպիսի խմբավորումներ, եւ Ղարաբաղում պատերազմի մեջ ներգրաված է մեծ քանակությամբ ԱԲԿ-ական խմբավորում, եւ Ռուսաստանը նաեւ սպառնասել է, որ իր օդատիեզրական ուժերը օգտագործելու է այդ ԱԲԿ-ական խմբավորումներին վերացնելու նպատակով, եւ հնարավոր է հենց այդ երկրներից մեկը այսօր լինի Ռուսաստանը։ Նախիջևանը սարքել է ԱԲԿ-ական կենտրոնն Ադրբեջանը, որպեսզի Թուրքիայի հետ միասին կարողանան նոր պատերազմ սկսել Իրանի դեմ։ Այս ռազմական գործողությունների ավարտից հետո, երբ Ղարաբաղի թեման փակվի, սկսվելու է մի նոր թեմա, ընդդեմ Իրանի գործողություններ պետք է ծավալվի։ Հիշեցնենք, որ Իրանը տեսանյութ էր տարածել, որտեղ որ ցույց էր տալի, թե ինչպես կարող է հրթիռների օգնությամբ վերացնել Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ սա մեծ վրդողմունք է առաջացրել ԱՄՆ-ում, եւ ԱՄՆ-ն մտադիր է Իրանին մեծ եւ հզոր ապտակ հասցնել, եւ դա անելու է Թուրքիայի ձեռքով, Թուրքիան էլ անելու է Ադրբեջանի ձեռքով, Ադրբեջանն էլ Թուրքիայից խնդրելու է ԱՂԱԲԿ-ական խմբավորումներ, իսկ Նախիջևանում ԱՂԱԲԿ-ական խմբավորումների տեղակայումը հենց դա էլ խորհրդանշում է։ Ռուսաստանը Իրանի հետ ավելի լավ հարաբերություններ ունի, քան Ադրբեջանի կամ Թուրքիայի, եւ Ռուսաստանը Իրանի հետ զորավարժություններ է նաեւ անցկացրել, ինչպես նաեւ Հնդկաստանի, Չինաստանի, եւ ռուսները, որ երկրների հետ զորավարժություններ իրականացնում են, այդ երկրները իրենց համար նաեւ ռազմական գործընկերներ են։ Հետևաբար ռուսը չի կարող իր ռազմական գործընկերոջը թողնել միայնակ, ու դառնում է, որ այս պատերազմը նաև ներքաշում է Ռուսաստանի Դաշնությանը, եւ մի շարք պետություններ հավաքվում են ու դառնում է գլոբալ, արդեն երրորդ համաշխարհային պատերազմ, եւ սա դառնում է խնդիր Ռուսաստանի համար Նախիջևանը Ադրբեջանի ձեռքից շուտափույթ վերցնելու համար, որովհետեւ Նախիջևանը թողնելով ադրբեջանցիներին դարձնելու են Իրանի դեմ ինչ որ մի մեծ ռազմաբազա, եւ այդ ռազմաբազան հետո հետագայում ոչնչացնելը դառնալու է շատ եւ դժվար մեծ խնդիր։